Hanun hor yevort vo yevokun sirpom. Amen. Կողջունեմ ցեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստուծո հոգին մեր վրա թող ըլլա այս գիրակի օրվան, դիրոջ օրվան բաշտամունքի ընթացքին։ Դուխուր, շատ դուխուր օրեր են գանցնինք, ամբողջ մարդկությունը հիվանդությամը ջիրաններուն մեջ կդարաբի եւ կորոնայի ժահրը իր շուչանակը կսեղմացն է, եւ հետս հետե մենք կսկանք անոր բաղ եւ մահացու շունչը, մեր շուրջը։ Մեր համայնքեն գրեթե ամեն շաբաթ 5-6 զոհ կուտանք այս հիվանդության, եւ մեր շուրջը, մեր բարեկամներու այս տխուր լուրերը իրապես կճիսմե մեր սիրտը։ Սակայն եւ այնպես կյանքը կշարունակվի, եւ մենք մեր հավատքով պիտի թիմանանք, ինչպես անցրևոտ օրերուն կսպասենք վերստին արևը ծակի, այդպես այս տխուր օրերը պիտի անցնին եւ ավելի Pare avet şurçanın bir de mutlenk. Ya menk huysov leçunenk, inç for mer kriston ya huysık bardatremezi, for husat yerpek çıllank. Koronayı mahere, ya mahvan lurere, ya ormezi gıhasni, anunsme amenen zanrer havanapar, Հայաստանեն եկավ ու կարած թեմի պարեխնամ առաջնորդ դեր սեպուխ արքեպիսկոպոս Չուլջյանի ան ժամանակ մահը իրավես բոլոր հայ ժողովրդին սիրտը ջմնեց, չէինք սպասեր, սակայն եւ այնպես տիրոջ կամքը ըսենք, տիրոջ կամքը օրհնյալ ըլլա, եւ մենք պատարագի վերջավորության հոգյանքսյան բաշտոն մի դգադարենք հանկությալ Սևու Սրբազանին համար։ Սևու Սրբազանը մալատյացի էր, Բորիս հաստատված էր Ներսեսյան վարժարանին հաջախած էր և արդեն 8 տարեկանին Հայաստան քաղտած իր ընտանիքով։ Համայնավարության շրջանին քաչությունը եւ հավատք ունեցավ եկեղեցական դառնալու եւ ջեմարան մտավ։ Իրավես այդ ժամանակները եկեղեցական դառնալը ամենեն քիչ մտածելիք ասպարեզն էր Հայաստանի երիտասարդներուն համար։ Սակայն եւ այնպես Աստված անոր սիրտին մեջ տրավ եւ իր կոչումով ջեմարանը լավակույն նիշերով ավարտելով կուսակոն քահանա ծերնաթրվեցավ եւ բաշտոններ վարեց։ Մոդեն ջանցազինք մտերիմ բարեկամություն գազմեցինք իմ Հայաստանի դարիներուս աշխուշ եւ ջարբիկ առաջնորդ մուներ իր սիրտը փարությամբ եւ իր ժողովրդին օգնությամբ լեցուներ, հատկապես շատ կսիրեր մանուկները, անոնց համար ճամփարներ շնեց եւ քահանաներ հասցուց իր թեմին համար, այնպես որ բարապ ցերկերով չերթար իր արարչին արչև։ Սևու Սրբազանը շատ կսիրեր նաեւ Բորիսը, մեզ, այս երկերը, թուրքերենը եւ բոսո եւ թուրքիո վերապերյալ բոլոր լուրերով սպահված էր, երբ որ իր աշխատասենյակը մտա բոլոր թուրքական եւ բոսո հայության թերթերով լեցուներ եւ
զարմացած է որքան դեղյակ էր ինքը եղածին անցածին եւ այդ մտահոգությունը հարգավ թե ինքը գուզեր բոսո ժողովրդին Թուրքիո հայոց զարայել եւ այդ փապակը չիրականացավ սակայն եւ այնպես ինքը իր աղոտները միշտ շարունակեց եւ միշտ բարին ուզեց բոսո հայության համար մահը հետաքրքրական եղած է սրբազան հոր Եվ որ Հայաստանի պատմության ամենեն դուխուր ժամանակներեն գանցներ հայ ժողովուրդը, ինքը որպես քաչ եւ բարի հովիվ, իր ժողովուրդը Մխիթարելու քործին նվիրված էր, Եվ որ նահատակներու նչեցյալներու գուքար, Եվ որ անոնց մայրերը կդարաբեին մեծապես, Եվ որ հիվանդության պատճառով մարդիկ կմերնեին եւ ինքը անոնց քով ուլալ ուսեց այդ բազմություններուն մեջ մտավ ելավ տասնյակներով հուարգավորություններուն նախակահեց եւ այդ բոլորի պատճառով է որ ինքը այդ հիվանդությունը ունեցավ ինքը մահվան քիտագից մտավ Այնպես որ ինքը գիտեր թե ինչ կնա եւ անոր արդյունքը ինչ կրնա ըլլալ բայց ինքը իր կյանքը նվիրեց Քրիստոսին բես իր հոդին համար Աստված հոգին ուսավոր է լույսերում է չբարգ Այսօրվան ավետարանը ճիշտ այս նյութի վրա է մենք Ամեն մերնու անցի եդևեն քիչմը գծավինք, քիչմնալ կհանգստանանք, որ մենք չենք մերնուը, ուրիշները մերավ։ Եվ ասիգա բարապ սիրդի Մխիթարանքն է, գարկը մեզի միտիկա, ամեն մարդում միտիկա։ Եվ Աստված մեզի խենք մտված է, որպես մենք նգատի արնենք այդ մահը, և ստայնն պատրաստվին։ Հավատացյալի կյանքը մահվան պատրաստություն է։ Մեծակույն փիլիսոփաներն Պլատոնը ասաց է, որ փիլիսոփայությունը մարդը մահվան պատրաստելու համար է։ Իր հիմնական կորսը այդ է փիլիսոփայության։ Գրոնքի ալ այդպես է։ Սակայն եւ այնպես մեր կյանքը, մեր քաղաքական կյանքը, մեր առօրյական կյանքը ամեն ինչ ունի, որպես մեզ մորցնե մահը։ Եվ մենք ալ շատ թշկող չենք, որ մեզ կմորցնե մահը։ Բայց այդպես է, իրապես մորնալով, մեր երեսը դարձնելով մենք կփրկվինք այդ իրականությանը։ Թե այսօր պետք է նստինք եւ հաշվի հարթար կատարենք մահվան հետ։ Դեր Հիսուս արագ մը պատմեց եւ այսօրվան ավետարանի նյութն է անիգա։ Դեր Հիսուս միշտ կքննադատվեր, որ շարունակ հոգեոր արժեքներու մասին կխոսի եւ կյանքին իրականություններուն, հատկապես տնտեսական իրականություններուն դեղյակ չէ։ Դարօրինակ ուսուցումներ ունի դնդեսության վերաբերյալ։ Երկու շաբիկ ունեցող մեկը մյուսին դա, թուք ցեզի այս աշխարհի մեջ կանսեր մի տիզեք, երկինքի մեջ տիզեցեք։ Նախ խնդրեցեք Աստուծո արքայությունը եւ անոր արդարությունը, մնացյալ ամեն ինչ ցեզի պիտի դրվի հոգմի ունեք։ Այս բաները մարդիկ Երբեմն գծաղրեին, ինչպես որ այսօր գծաղեն։ Եվ Դեր Հիսուս իր ունգընթիրներուն եւ բոլոր ժամանակներուն փախտավոր եւ հաճող անցիմը պատմությունը պատմեց։ Կսա որ
հարուստ մարդ մը գար։ Ամեն մարդ երանելի գուդար, որովհետև մեծ հողեր ուներ, ավոր եկամուտներ ուներ, եւ մարդը բոլոր հարուստներուն պես ուզեր ավելի հարուստ լինել, եւ այդ տարի իր թաշտերը այնքան շատ բուդու դվին, որ մարդը զարմացավ եւ ասավ, որ այսքան ապրանքը ինչ պիտի դնեմ ես, իմ իշտեմարաններս չեն առներ, եւ երբ որ քշերմը այդպես կմտածեր, ինչ պիտի դնեմ այսքան ապրանքը, միտք մը գուկա, գսե որ կդա հիները պիտի քանդեմ, նորերը պիտի շինեմ, բոլոր ունեցածս հոն պիտի դնեմ, հետո ես ինձ պիտի ասեմ, գեր խմե, այլևս կյանքը քու գտե, ուզածդ կրնասն էլ, քու երազածդ իրականացավ։ Բայց Աստված ըսավ մարդուն, ով ամմիտ, այս քիշեր հոգիդ քեզ մե գուզեն, պատրաստացներուդ, վախճանը ինչ պիտի լա, որուն համար պատրաստեցիր։ Եվ Հիսուս կսե, այս աշխարհով հարուստ, բայց աստուծմով աղքատ եղած մարդուն վիճակը այսպես է։ Ուրեմն մենք պետք է մահը մտածենք, երբ որ երիտասարդ ենք, երբ որ առողջ ենք, եւ պետք է մեր վիճակը հստականա անորդը։ Մահվան հանդեպ պատրաստությունը դխրություն ըսել չէ, հորետեսություն ալ չէ, պարզապես կյանքի փիլիսոփայությունը ճշտելն է։ Ինչպես կյանք մը ապրինք մենք, որ միշտ պատրաստ լինենք մահվան։ Նույնիսկ առանց մահը մտածելու միշտ պատրաստ լինենք մահվան։ Եվ ավետարանի ուսուցումը այդ է, որ եթե սերը տնեք ձեր կյանքին մեջ, Աստուծո սերը եւ մարդկանց սերը միշտ պատրաստ կլինի մահվան։ Մահվան պատրաստվելու ցևը շարունակ աղոթել չէ, շարունակ եկեղեցի երթալալ չէ։ Մահվան պատրաստվելու լավագույն ցևը մեր արարիչին առջև գենալ եւ ասել է, որ դեր ցերքեն եկածից չափ քու ուզածիդ պես ապրեցի, քու ուզածներդ ըրի, բարի մարդ դարձա, քեզ հավատացա, սիրով վարվեցա, ներեցի, ինչ որդուն ինձի դվիր բաժին հանեցի ուրիշներուն, այս մահվան պատրաստությունն է, եւ պետք է մենք այսպես պատրաստվինք մահվան։ Որովհետև չեն գիտեր, թե երբ պիտի հանդիպի, երբ պիտի գտնե մեզ։ Այսօր Քալֆայան որբանոցի տարեթարցն է, ավանդապար մատաղորդության օրն է, սակայն պանդեմիի պատճառով ոչ սիրոսեղան պիտի կազմենք, ոչ էլ տոնագադարություն պիտի կատարենք, այս պատարակով մենք մեր օրհնությունները, մեր աղոթները կհղենք Քալֆայան որբանոցի համար, որ այսօր որպես աշկնակ Թբրոց ըլլալով իր քորսը կշարունակե։ Այս որբանոցի հիմքերը ճիշտ այսօրվան ավետարանին փիլիսոփայությունը կներգայացնե։ 19-րդ դարուն, 20-րդ դարու սկիզբներուն, երբ որ հայ ժողովուրդը գրգին մեծ ողբերգություններ գաբրեր, աղջիկ մը Սրբուհի Քալֆայանը իր չանքերը իքորս տրավ եւ մեր ասկի թշպախտ մանուկներուն համար որբանոց սարկեց, միապանություն գազմեց, ուրիշ աղջիկները իր քովը արավ, եւ
ուսանոց մը, որպանոց մը, թբրոց մը, և այս բոլորը իր շնորհիվ մեջտեղ ելավ, և ինքը իրապես ժառանգ մտողուց, մնայուն կորձ ըրավ, և այսօր այդ կորձը կշարունակվի, այդ կորձին հավատացողներու կողմը։ Եվ մենք այս առիթով Կալֆայան Միապանության, Կալֆայան Որպանոցի, Կալֆայան Վարժարանի, տնօրենությունը խնամակալները, Տիկին Ադենաբեդուհի, Դիանա Կամպարոսյանի անձին կշնորհավորենք և կողնենք, և թբրոցի տնօրենուհի օրիորդ Թամար Ներգիսը նույնպես, և Կալֆայան Միապանության վերջին ներկայացուցիչը Քուր Գայանեն նույնպես մենք կշնորհավորենք և մեր աղոթները կուղենք, իրենց կորձը շարունակական թողլա, որովհետև մնայուն և շատ թանկագին կորձ կկատարեն, հատկապես եկեղեցին համար, եկեղեցին ավանդապար երկու կորձ ունի, ավետարանը քարոզել և աղքատներուն օգնել, այսինքն ինչ-որ սխալ է շտկել, ինչ-որ մարդուն հոգին մեջ սխալ է քարոզչությամբ շտկել, ինչ-որ մարդուն մարդկային կյանքին մեջ սխալ է բարեսիրական կորձերով շտկել։ Ուրեմն ասիկա մեր քրիստոնեական գոչումն է, և Կալֆայանին մեջ մենք կտեսնենք անոր իրականացումը։ Այնպես որ մեր ասկը իրապես պախտավոր է, Սրբուհի Կալֆայանի պես զավակներ ունենալով, այդ նվիրումով զավակներ ունենալով, իրենց ասկին օգնելու համար ամեն ինչ ունելու պատրաստ։ Քրիստոնեությունը գսե, որ ինչ որ գնես, պետք է քաղնապես ունես։ Աստված պիտի տեսնե և պիտի քնահատե քեզ։ Այնպես որ մենք ընդհանրապես չենք ուզեր, որ մեր անձերը ցուցունենք, մեր անձերը փարապանենք, փառքը Աստուծո երդա։ Սակայն և այնպես դեր Հիսուս նաև գսե, որ թուք եք աշխարի լույսը։ Լերան վրա շինված քաղաքը չի ծածկվիր, և մարդիկ ալ լույսը չեն ծածկեր, անիկա բարձր դեր գտնեն, որպեսզի լուսավորեն։ Հետևաբար եկեղեցին այն ավանդություն ունի, որ իր արժեքավոր զավակները պետք է բատնեշի վրա տնել և ներկայացնել, ասել, որ մեր մեջ էին ասոնք, և ասոնք քրիստոնեության արժեքները, առաքինությունները իրականացուցին իրենց կյանքին մեջ, և օրինակ հանդիսացան ուրիշներուն։ Այնպես որ անոնց մեկն է ազնվապայլ Դիկին Դիանա Կամպարոսյանը, որ այսօր մենք պիտի օժտենք իր գործը Հովհաննես Կոլոտ Պատրիարքի շքանշանով։ Այսինքն պիտի մեծարենք և պիտի քնահատենք Դիկին Կամպարոսյանը, իրեն համար պիտի ընենք, բայց ալ ավելի մենք մեզի համար պիտի ընենք, որովհետև մենք պետք ունենք Դիկին Դիանաներուն, իր ամբողջ կյանքը այս ասկին ընկերային կորձերուն զարայությամբ անցած է։ Մեր համայնքին գրեթե ամեն տեղը բոլոր սիրո սեղաններուն ներկա եղած է, բոլոր մշակութային ցերնակներուն զինք մենք կտեսնենք, և հոնդե միայն թիդոր թլալով չի գենար, իր թևերը կթոթվե և կորձի կնետվի, և այսպեսով ինքը նաև իգական սերի աշխուժության օրինակներեն մեկը դարձած է, և այդպես
իրեն գտնանք։ Այնպես որ սերվարց կգդար ուրեմն հրամեսեք հոս որբեսի սեր մասին մեր պաշտոնական քնահանդանքը գոնթագովը արդասանենք ցեսի եւ շնորհենք ցեսի մեր շիկանշանը։